Verea când nici datarană, ca la închiți, azateți, Robert Kochani amena haitni cognachisneți mechi. E vima e voroșumit se to eli scseți când ar bomba, eli ca ravaluțeană scseți când n-a dat el, mi-o snele scseți în asel pa esin cea ca tar vom, ba ca ravaluțeană cu ireri certes nu vor, gorță en data vor imota, ob hra paracain, haita aluțunere are li pașpanuțun, Robert Kochani, evnerans ca acacan timi. Բայց որոշումը կայացրել է, մեզ ինչ դատական համակարգ է պետք։ Մեզ պետք է այնպիսի դատական համակարգ, որ ազատել է, բոլորս ասենք դե ժողովուրդ ջան, եթե դատան ազատել է, ուրեմն հիմքեր է ունեցել ազատելու։ Ես չեմ ասում այսօր դատանը հիմքեր չի ունեցել ազատելու։ Բայց խնդիրն էն է, որ մեր առաջին ռեակցիան էն է, թե այսինչ դավադրության արդյունքում այդ ամեն ինչը տեղի ունեցավ, որովհետև այո, դատական համակարգը սկսած սահմանադրական դատարանից, վերջացրած առաջին ածանի և վերաքննիչ դատարաններով տեղ-տեղ, այո, ակնհայտորեն և բացահայտորեն ներգրավված են եղել տեղ-տեղ քաղաքական պրոցեսների մեջ։ Մենք ինչ ենք ասում, մենք ոչ թե ասում ենք, մենք ուզում ենք մտնենք դատական իշխանության դաշտ, մենք ասում ենք դատարանները թող քաղաքականությունից դուրս գան, գնան իրանց գործով զբաղվեն, մենք մեր գործով, իրանք իրանց գործով, ոնց որ ենք կինոյի մոտ ասում ա մուզիկանտ չզբաղվել պոլիտիկա, հիմա էլ դատավոր, հիմա ինչ ենք ասում, հրայր թող մայսյան չզբաղվել պոլիտիկա, եթե ուզում զբաղվել պոլիտիկա, թող ազատի սահմանադրական դատարանի նախագահի աշխատասենյակը, թող դա ջերմուկում ձեր առաջ կանգնի, այնքան պոլիտիկայով զբաղվի, ինչքան ուզում ա, եւ մյուսները, ի՞նչ ա նշանակում դատավորը ըլնի Քոչարյանի կողմնակից, Փաշինյանի կողմնակից, Պողոսյանի կողմ, դա ի՞նչ ա նշանակում, դա աբսուրդ ա, եթե որևէ մեկը որևէ մեկի կողմնակիցն է, ինքը կարա ամեն ինչ լինի բացի դատավորից, եւ մենք հիմա վստահաբար այդ պրոցեսը կտանենք եւ թացը չորից կտարբերակենք, սահմանադրական դատարանի մյուս մասին ասել ենք, այդ մարդիկ մշտապես փաթեթավորել են իշխանության որոշումները, այդ իշխանությունը գնացել է իրանց հաճախորդը հեռացել է, իրանք էլ պետք է հեռանան, որովհետև մենք որոշումներ փաթեթավորելու կարիք չունենք, որովհետև մեր որոշումները ուղիղ են, մենք խոսում ենք մարդկանց հետ ուղիղ իրանց աչքերի մեջ նայելով, եւ սա է այսօրվա քաղաքական իրողությունների էությունը, հենց դրանից է, որ նրանց հույսին ինչ էր, ասում էր դե էսա, հեղափոխություն նեղավ, ասում են դեսա մի երկու ամսից ժողովուրդը կհիասթափվի, երկու ամիս անցավ, ասին չորս ամիս, չորս ամիս անցավ, ասին մի տարի, մի տարին անցավ, հիմա մեկ էլ ասում են էսա տեսեք գարնանը ինչ ալնելու, էկ էլ գարուն, ինչ եք ծակուց ու կեր մտել, նախկին իշխանության ներկայացուցիչները մեր եւ մեր իշխանության դուրսպրծուկները, բա ինչ եք ծակուց ու կեր մտե, բա եկել է գարունը, լավ էլ շոգա, լավ էլ թեժա, դեկեք թեժացրեք, տենամ ոնց եք թեժացնում, այս այդ ժողովուրդը ձեզ ընենց ապրիլի 5-ին կթեժացնի, որ պտի 3 ամիս գաք ջերմուկի սառը ձների մեջ թավալվեք, որ հովանակ,